Հեղափոխական փոփոխությունները առաջին հերթին ազդում են տնտեսության վրա։ Քաղաքական համակարգի մտածողության ավանդույթների մշակույթի փոփոխությունը ի վերջո իր ձևակերպումն է գտնում նաև տնտեսության մեջ։ Ավելին, հսկայական գիտական գրականություն կա այն մասին, թե ինչպես է տնտեսությունն ազդում քաղաքական համակարգի փոփոխության վրա, այսինքն ինչպես է կեցությունը որոշում գիտակցությունը։ Ամերիկայի անկախացումից հետո երկրի առաջին կառավարությունը ձեռնամուխ եղավ հեղափոխական ռեֆորմների իրագործմանը։ Նախ եւ առաջ վերածվեցին ֆեոդալական բնույթի մի շարք օրենքներ։ Օրինակ, հողը որպես սեփականություն ոչ թե ամբողջությամբ ժառանգվում էր ավակ որդուն, այլ հավասարաչափ բաշխվում էր բոլոր ժառանգների միջև։ Պատերազմի շնորհիվ արդյունաբերության որոշ ճյուղեր զգալիորեն զարգացել էին, ինչը ևս ամերիկյան կառավարությունը կարևորեց եւ սկսեց սուբսիդավորել այդ ոլորտները, հնարավորություն ստեղծելով դրանց հետագա զարգացման համար։ Ապա հաղթահարելով ծովային սահմանափակումները, ամերիկյան կառավարությունը հասավ նրան, որ առևտրային կապեր ստեղծվեցին Եվրոպայի, Հնդկաստանի, Հարավային Ամերիկայի և Ասիայի նավահանգիստների հետ։ Մյուս կարևոր բարեփոխումը վերաբերում էր բաժնետոմսերի ներդրմանը։ Բոլոր ամերիկացիներն իրավունք ունեին իրենց փողը ներդնելու տարբեր կազմակերպություններում։ Սրա շնորհիվ Միացյալ Նահանգներն ամբողջ աշխարհում ստացավ ազատ երկիր անվանումը։ Союзы друг с другом давят, гнетут, грабят, разъединяют рабочих. Հակառակ զարգացում եղավ Ռուսաստանում, որտեղ հոկտեմբերյան հեղափոխությունից հետո աշխարհում առաջին անգամ փորձարկվեց սոցիալիզմի տեսությունը։ Հեղափոխությունից անմիջապես հետո Լենինի կառավարությունը պետականացրեց մոնոպոլիստական ձեռնարկությունները, տրանսպորտը, բանկերը եւ այլ ընկերություններ։ Ավելին, դեռևս ազատ շուկա ունեցող երկրում արգելվեց առևտուրը, ինչն անմիջապես հանգեցրեց ծովի եւ ճգնաժամի։ Կուլակներից հացի ավելցուկը բռնագրավելու համար 1918 թվականի մայիսին ստեղծվեցին բանվորների զինված պարենային ջոկատ։ Հունիսին սկսեցին կազմակերպել չքավորական կոմիտեները, որոնք մեծ դեր խաղացին գյուղում սոցիալիստական հեղափոխության ծավալման և խորացման գործում։ Միայն պատերազմից հետո խորհրդային միությանը հաջողվեց լիովին հաղթահարել պարենի սակավության խնդիրը, թեև պետությունն այդ մասին չէր խոստովանում։ Քաղաքական փոփոխություններից հետո տնտեսության վերափոխմանը ձեռնամուխ եղավ նաև Սինգապուրը, ինչը մտավ համաշխարհային պատմության մեջ որպես տնտեսական ամենացնցող հեղափոխություն։ Աղքատ ներքին հակասություններով լի կրթական համակարգ և բնական հարստություններ չունեցող նախկին գաղութից երկրի վարչապետ Լի Կուանյուն ստեղծեց աշխարհի ամենից արագ զարգացող տնտեսություններից մեկը, գլխավորապես շեշտը դնելով մարդկանց կրթության և պետության կողմից ձեռնարկությունների հիմնման վրա։ Սինգապուրի նավահանգիստը, օդանավակայանը և ազգային ավիաընկերությունը դարձան երկրի առաջին հրաշքները։ Никуда вы не уйдете. Вы цивилизованный народ. Это что, дикари могут что-то там, понимаете, истребители что-то. Вы не уйдете. Совесть вам, в конце концов, не позволит. Տնտեսական շատ լուրջ խնդիրներ առաջացան նախկին խորհրդային միության երկրներում։ Հեղափոխությունների ալիքից ու անկախացումից հետո պետությունները կանգնեցին տնտեսական ճգնաժամի փաստի առջև։ Տնտեսական նախկին համակարգերն այլևս չէին աշխատում, իսկ նորը դեռևս չկար։ Արևելյան Եվրոպայում 90-ականներին ազատականացվեց տնտեսությունը, հաստատվեցին ազատ շուկայական հարաբերություններ։ Արևելյան Եվրոպան ընտրեց Եվրամիությանն անդամակցելու քաղաքականությունը, ինչի շնորհիվ հնարավոր եղավ հաղթահարել ճգնաժամը։ Ավելի ծանր ճանապարհ անցավ Վրաստանը, անկախացումից հետո չկարողանալով լիովի վերափոխել տնտեսությունը, հայտնվեց երկարատև ճգնաժամի մեջ։ Մինչև 2003 թվականի Վարդերի հեղափոխությունից հետո իշխանության եկած նոր ուժը փորձեց տնտեսական արմատական բարեփոխումներ իրականացնել։ Առաջին հերթին փորձարվեց արմատախիլ անել կոռուպցիան և վերացնել էներգետիկ ճգնաժամը։ Արմատապես հեշտացվեց նոր բիզնես հիմնելու գործընթացը, ընդունվեց աշխատանքային նոր օրենսգիր։ Հաղորդակցության նոր ուղիների շնորհիվ Վրաստանը տարածաշրջանային նշանակության հանգույց դարձավ և ի վերջո դարձավ տնտեսական կայուն զարգացում ապահովող պետություն։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։